Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ողջունում եմ ձեր հարգարժան լսարանին։ Պարոն Մեհրաբյան, ընտրություններից արդեն անցել է 9 օր, սակայն մենք շարունակում ենք լսել ամենատարբեր ուժերի կողմից հայտարարություններ առ այն, որ սրանք խայտառակ ընտրություններ էին, իրենք արդյունքները չեն ճանաչում, այսօր էլ Միասնության թևեր կուսակցությունն է հայտարարել, որ իրենք դիմելու են սահմանադրական, որպեսզի չեղարկեն արդյունքները։ Ինչի մասին է խոսքը եւ ինչու մինչ ընտրությունները այդ ուժերը, որոնք խոսում էին հաղթանակի մասին եւ ասում էին, եթե մեզանից գողանան մեր հաղթանակը, մասնավորապես ուժեղ Հայաստանը, Ռոբերտ Քոչարյանի ուժը, իրենք գնալու են հեղափոխության ճանապարհով։ Հիմա մենք չենք տեսնում այդ ընդվզող քաղաքացիներին, հակառակը տեսնում ենք, որ ամեն կերպ այս ուժերը եւ կամ անհատները, նրանց լիդերները փորձում են մանևրել, փորձում են երկրից դուրս գալ, ինչը չի ստացվում։ Ինչու չենք տեսնում այդ ընդվզող քաղաքացիներին եւ սա մանդատները վերցնելու համար, այսպես ասած, արդարացումների ճանապարհն է։ Երկու այսպես հանգամանք կա այստեղ։ Մեկը հետևյալն է, ընտրությունները կայացել են, արդյունքները հրապարակվել են, պաշտոնական արդյունքները, որոնք ըստ էության չեն տարբերվում նախնական արդյունքներից, Հայաստանին շնորհավորել է ողջ ազատ աշխարհը, ոչ ազատն էլ ժողովրդավարության հաղթանակի կապակցությամբ եւ միայն դարի երևելի դեմոկրատ Պուտինն է, որ չի շնորհավորել։ Իսկ իր արտաքին հետախուզության ծառայության պետը թուրքական բաղնիքների քիսաչի նաև խոսում է, որ Հայաստանում ընտրությունները խնդրահարույց են։ Հենց երեք թե այսօր եւ ահա այդ ամենը կոռելացվում է այս մարմնաշարժումների հետ։ Ովքեր են նրանք։ Նրանք են, ովքեր ուղղակի պատվեր են ստացել, եթե չի ստացվել այն մտահղացումը, որի համար միլիարդներ ծախսվեց Մոսկվայից, ապա գնալ լեգիտիմացման ճանապարհով։ Ինչն էլ տեղի է ունենում մինչև սահմանադրական դատարան։ Դժվար թե փորձարվի այն մենք տեսել ենք անցած 5 տարիների ընթացքում այդ փողոցային խորեոգրաֆիան եւս, այն վազող իշխան Սաղաթելյանին եւ այլն։ Բայց կներեք, պարոն Մեհրաբյան, ուժեղ Հայաստան դաշինքի անդամներից մեկն ասում էր, որ իրենք պարզապես չեն ուզում, որ այրուն թափվի, այրունահեղություն լինի, դրա համար իրենց զանգվածին դուրս չեն բերում փողոց։ Հա, իրենք մեծահոգի են, իհարկե։ Շատ մեծահոգի են։ Հիմա այս փուլերը պատվերի շրջանակներում կկատարվեն, այն Yandex տաքսին ոնց է, չէ, որ պատվիրում է ստեղից հասնել ստեղ, կգնան մինչև պասաժիրները կիջնեն, հետո կասեն ստեսություն ու գնան հաջորդ պատվիրատուի կամ հաջորդ պատվերի հետևից։ Դա մի կողմն է։ Երկրորդը հեն հատկապես մի ցուրտը տարած սեգմենտ կա, որը պահանջում է մանդատներ չվերցնել։ Սա նաև քայլեր են, որոնք հետո պետք է արդարացնեն մանդատները վերցնելու։ Դա տեսակ մենք ամեն ինչ արեցինք։ Բռնապետությունը թույլ չտվեց, մեզ չլսեցին, մեզ չհասկացան, չգնահատեցին մեր տիտանական ջանքերը, հետևապես վերցնում ենք մանդատները եւ գնում ենք 5 տարով խորհրդարան, լավ գործ է, էլի աշխատավարձը բարձր, ճանճ չկա, ջեռուցումը տեղն է, ամառները հովացումը տեղն է, լավ բուֆետ կա։ Խորհրդարանի մասին պատկերացումները։ Քեզ կասեն պարոն պատգամավոր կամ տիկին պատգամավոր։ Լավ էլի։ Հետևապես այս ամենը միանգամայն հասկանալի է եւ թափանցիկ, թե ինչ է տեղի ունենում եւ ինչու։ Իհարկե, մեջները չեմ բացառում, իհարկե, բայց չեմ էլ պնդում, կարող է լինեն են հատկապես այսպես մոլերանդ էլեմենտներ, որոնք գուցե ինչ որ սկսեն
անել քայլեր, որոնք օրենքի սահմաններից կանցնեն, իսկ նման հակումներով տարրեր այդտեղ կան, որոնց անցած ճանապարհին նման էպիզոդներ էլ կան, նրանք էլ ուղղակի ճակատով, ինչպես ժողովուրդն է ասում, ռաստ կգան մահակին իրավապահ մարմինների օրինական մահակին եւ նրանց այդ երանդը միանգամից կպարպվի։ Պարոն Մեհրաբյան, սա է տեղի ունենում, այս process-ը կավարտվի մինչև խորհրդարանի առաջին նիստը, չեմ հիշում օգոստոսի սկզբերին էր։ Եվ կավարտվի ամեն ինչը, բայց ես չեմ բացառում նաև, որ քանի որ նրանք ասելիք ու անելիք չունեն որպես ընդդիմություն, ինչ պիտի անեն, տաղանդներն էլ չի բավարարում, դե հետո փոքրամասնություն լինել ու տես բաներ խոսել, երբ մեծամասնությունը միանգամից բերանդ կփակի եւ կբացատրի, որ սուտ ես խոսում, հիմարություն ես խոսում, պետության դեմ ես խոսում, դե իսկ հետո էլ արդեն դուրս կգաս, մարդիկ կտեսնեն կթքեն երեսիդ։ Գուցե մտածեն, որ արժի եւ չգնալ։ Դա էլ Մոսկվան կորոշի, Մոսկվան է որոշում, իրենք սոված են, քուններն ատանում, թե ինչ անում։ Իրենք էլ կատարում են, եթե քուններն ատանում քնում են, եթե սոված են ուտում են, որ ուտում են ինչ որ կտան Մոսկվայից կամ թույլ կտան Մոսկվայից ուտել։ Ահա եւ ողջ պատկերը։ Մոսկվայում էլ է դեռևս անորոշ վիճակ, ինչով է պայմանավորված այս լռությունը, ինտերնետ կապի խնդիր ունեն VPN-ի հետ կապված, թե այնուամենայնիվ խնդիրները միշտ կան եւ ավելի խորանալու են, բայց դա կապ չունի դրա հետ։ Խնդիրը հետեւյալն է, ըստ ամենայնի նրանք սպասում են Հայաստանում այս process-ները վերջանան, իրենք իրենց անելիքն անեն, տեսնեն Հայաստանն ինչ կանի։ Ինչ որ քիչ թե շատ հստակ ուրվագծեր գոնե ձևավորվեն, որն էլ նրանց իրենց տրամաբանության մեջ կհուշի իրենց հետագա քայլերը։ Բայց տնտեսական սանկցիաները շարունակվում են նաև ընտրություններից հետո։ Այո, շարունակվում են եւ շարունակվելու են։ Ձմեռվա նախաշեմին գազային խաղաքարտը մեջտեղ կբերվի եւ մենք հենց այսօր պետք է պատրաստ լինենք դրան, այլ ոչ թե վթարային ռեժիմով, այն երման ջրի տակից փախնող կատվի ռեժիմով, հա, ոնց որ հիմա մենք անում ենք մեր արտահանման հետ։ Հապճեպ շուկաներ ենք որոնում, որովհետև մեր արտահանման ապրանքային խմբերի մեծ մասը այս սեզոնին շուտ փչացող ապրանքներ են։ Սրա մասին շուտ պետք էր մտածել։ Մենք խոսել ենք ձեզ հետ, հենց անձամբ ձեզ հետ դրա մասին, որ գնում կախվում ենք, հետո ասում ենք դե մենք կախված ենք։ Բայց սա մեկ կախվեք։ Եթե կախվածել եք, իջեք, կամաց իջեք, այլ ոչ թե նենց իջեք, որ ոտներդ հետո ցավա, թռնեք բարձրությունից։ Պետք չի։ Հանգիստ իջեք եւ գնացեք ճիշտ ուղղությամբ։ Սա մեկ օրվա աշխատանք էր, բայց պարոն Մեհրաբյան, մենք տեսանք, որ միանգամից կարծես թե շատ շուկաներ բացվեցին Սինգապուրից մինչև Եվրամիության շուկա, արաբական երկրներ, Ուկրաինա, Կանադա, Միացյալ Թագավորություն, այո, որովհետեւ ազատ աշխարհը համերաշխ է ժողովրդավարական Հայաստանի հետ։ Բայց եմ ասում, մենք գնում ենք հիմա շոկային տարբերակով ու մենք կարող ենք շատ ավելի լավ ստարտային պայմաններ ունենալ մինչ այդ, հա? Նույնը գազի բանով, գազի հարցով մենք 6 ամիս ժամանակ ունենք, վստահ եղեք, հենց ցրտերն ընկան, ստեղ էլ չեն դեղ։ Գազի թեման բերելու են մեջտեղ։ Լավրովը խոսում է հապկից Հայաստանին դուրս բերելու մասին։ Ուրեմն հիշեք մի բան։ Հապկից դուրս գալ կամ դուրս հանել Հայաստանին զուգահեռաբար ենթադրում է նման բնույթի քայլեր նաև ԵԱՏՄ-ից, որովհետև այդ ամենը
մի կոմպլեքս է։ Այսինքն Բայց կգնան այդ դու մեր դաշնակիցն ես եւ մենք քեզ թույլ ենք տալիս առանց մաքսի մեր տարածքում փող աշխատել։ Սա Ռուսաստանի մասին է միայն։ Այս տեսեք մենք մի վագոն փաստաթուղթ ենք, չէ՞, ստորագրել ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Էլ պայմանագրեր, ռեգլամենտներ, չգիտեմ, ճյուղային, միջճյուղային, հազար ու մի բան։ Էլ են պասի ջելկաները, որ տարին երկու անգամ են հանցագործնել նստում է վերի գլուխ, սենց իրանից գոհ, նենց որ մոտը եկող մարդ կա, էլի, տունները մարդ է գալիս, իրենից գոհ։ Այդ ամբողջ պայմանավորվածությունները վերածվում է ներողություն զուգարանի թղթի մի մարդու որոշմամբ կամ մի մարդու քմահաճույքով, որ առավոտ կարթնանա ոչ այն ոտքից եւ կասի փագեք եւ կփագվի ոչ թե համաձայն այն թղթերի, որ մի վագոն թղթի, որ դուք ստորագրել եք, այլ որովհետեւ ինքն է ասել։ Վերջ Այն մնացածը, որ ճիճու են գտել, դինոզավր են գտել, ինչ են գտել, դա նշանակություն չունի, ասում ես փակեք, մի բան մտածեք։ Նրանք էլ իրենց ֆանտազիայի չափով մտածում են, ընդհուպ մինչևներ, որ Հայաստանում դեռ օգոստոսին հասնող խաղողի մեջ արդեն նենց բաներ են գտել, որ վերջ էլ այդ խաղողը ենթակա չի այդ տարածք ոչ միայն մտնելու վաճառվելու համար, այլ նույնիսկ տարանցմամբ անցնելու։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ սա կազմակերպություն չի, սա խուժանություն է մի հատ։ Եվ Հայաստանը այո իր առաջատ խնդիրը պետք է դնի։ Իհարկե, կարևոր չի վարչապետն ինչ է ասում։ Վարչապետը ասում է բաներ, որ հայ-ռուսական հարաբերությունները հնարավորինս ընթանան առանց կոնֆլիկտների եւ շոկերի։ Բայց նաև բացարձակապես ակնհայտ է, որ միայն վարչապետի ցանկությունը կամ ջանքերը բավարար չեն, դա երկկողմանի երթևեկությամբ մի փողոց է, այն մյուս կողմը արդեն ռուսներինն է։ Որն է ռուսների պատկերացումը։ Ռուսները համարում են, որ մենք իրենց վասալն ենք։ Լավ ինչ պետություն, ինչ բան։ Չկա պետություն, Թուրքմանչայի բան, չէ՞։ Մենք ենք պետություն, Իրանն է պետություն, դուք տեղ ոչ մի բան, դուք դիստակ յոլա գնաք, էթնիկ ռեզերվացիա եք, մի քիչ ծիրան կաճեցնեք, մեր բազային, կից, վայենտորգում կաշխատեք, մեկ էլ մեր տուրիստներին դեղ տիրություն կանեք, իրենք էլ ձեզ Են վիդեոներով կասեն, այս ինչ հյուրասեր ժողովուրդ է, մարդ աշխարհի ամենալավ ազգն է, ասես բաներ կասեն, դուք էլ էշեշք ուրախանաք, ու տենց կապրեք։ Ցանկացած այլ որոշում, որ դուք կընդունեք, դա մարտահրավեր է։ Դա վիրավորում է իրենց կայսերական հոգին։ Եվ դուք կամ վասալ եք, կամ թշնամի։ Որոշեք։ Երրորդ տարբերակ այդ որ դուք ուզում եք բալանսավորեք, չգիտեմ, կարևոր չի դուք ինչ եք ուզում։ Այնքան բալանսավորեք ու բալանսավորվեք, մինչև ձեր զահլեն գնա։ Դա գուցեև ձեզ համար գոյություն ունի, ինձ համար գոյություն չունի, հասկանում եք։ Իմ համար կամ սա է, կամ սա է։ Երրորդ տարբերակ չկա։ Երրորդ տարբերակ չի լինում, պատմության մեջ էլ չի լինում։ Մեկ երկրորդը, եթե նույնիսկ ես գնացի ձեզ մոտից, ես միշտ հնարավորություն կգտնեմ հետ գալու։ Ու դա հիշեք, որ հետ եկա վայ ձեզ։ Հիմա պատմությունն եք, լեհերը, եղբայրներ, Սլավոն եւ այլ, գալիս լիկվիդացնում են լեհական պետությունը, ճիշտ է։ 18 թվականին Լենինը ճանաչում է Լեհաստանի անկախությունը, ճիշտ է։ Հենց հանդիսավոր մի դեկրետով։ Գալիս է 20 թիվը, ի՞նչ է տեղի ունենում։ Բոլշևիկյան հորդան ներխուժում է Լեհաստան եւ Վիսլա գետի վրա Պիլսուդսկին մի հատ լավ ջարդ է տալիս։
ուղղակի այն զնգոցը դուրս է գալիս, որ ասում են, «Շո հասկացանք»։ Քաշվում են հետ, դա տենց էլ կոչվում է հրաշք Վիսլայի վրա։ Անցնում է դրանից 19 տարի գերմանացիների հետ պայմանավորված միևնույնն է մտնում են։ Եվ հիմա երբ Լեհաստանը ՆԱՏՕ-ի կազմի մեջ է, այլևս այդ կողմերը էլ չեն երևում։ Նույնը Ֆինլանդիայի պարագայում ճանաչում են նույն 18 թվին, նույն դեկրետով Ֆինլանդիայի անկախությունը եւ 39 թվականին Ստալինն ուզում է Բալթյան երկրների հետ միասին Ֆինլանդիան եւս գրավի։ Բալթյան երկրները ստացվում է, Ֆինլանդիան չի ստացվում։ Մաններհեյմն է քիթ ու մռութները ջարդում, չնայած տարածքի 1/3-ը կորցնում է։ Այդ թվում նաև Ֆինլանդիայի երկրորդ քաղաքը Վիբորգը։ Բայց Ֆինլանդիա պահպանում է իր անկախությունը։ Մոդել են գտնում, որ որպես պետություն ազատ շուկայական տնտեսություն, բայց ՆԱՏՕ-ի անդամ չի լինում։ Հետո ասում են ֆինլանդիզացիա, չէ՞։ Դա տեղի ունեցավ այն պարագայում, երբ 200,000 ռուս փռեցին այդ ձների մեջ, որ նոր եկան այդ կոմպրոմիսի ու մեկ էլ այդ հմուտ դիվանագիտություններ տարիներ շարունակ, որը ավարտվեց։ Հիմա մեր պետականության հետ հաշտ կապված, մեր հետ կապված։ Ուրեմն այս ամենից ինչ հետևություն ենք մենք անում։ Ռուսները փայտ փորիկի նման, քանի գլուխները շարժվում է, կատուցով հա խփելու են մի կետին, մինչև ծակեն։ Իսկ դա նշանակում է ինչ պետք է անել, կամ պետք է կատուցը ջարդվի գլխի հետ միասին, կամ էլ թե չէ սարքում եք մի հատ բետոն, որ խփելուց ինքը իր կատուցը ջարդի եւ չծակի։ Ես գտնում եմ, որ մենք երկրորդ տարբերակով պետք է ընթանանք, որովհետև ռուսներն իրենց մտահղացումից չեն հրաժարվի, կհրաժարվեն միայն այն ժամանակ, երբ համոզվեն դրա անհնարինության մեջ։ Աստված մեզ խնայել է նրանով, որ մենք ի տարբերություն Լեհաստանի մինչև 91 թիվը եւ Ֆինլանդիայի մինչև հիմա չունենք սահման Ռուսաստանի հետ։ Եվ մենք պետք է տարածաշրջանային դիսբալանսը հավասարակշռենք մեր նոր գործընկերություններով։ Իհարկե, սա կառավարության մեծագույն նվաճումն է այն, որ մեծ յոթնյակի երկրներից 4-ի հետ մենք ունենք ռազմավարական գործընկերության մակարդակի հարաբերություններ։ Այն մնացած 3-ի հետ ոչինչ չի խանգարում, որպեսզի մենք անենք նույն բանը։ Համենայն դեպս բոլոր հիմքերը կան։ Բայց մենք պետք է հասկանանք, Հայաստանը պետք է ներսից մաքրվի ռուսական ներկայությունից եւ Հայաստանը պետք է իրեն ուժեղացնի բոլոր գործընկերություններով, որը ես թվարկեցի, եւ նաեւ հաշտ ու խաղաղ ապրի իր հարևանների հետ, որպեսզի հարևաններից եւ ոչ մեկի տարածքը ռուսները չկարողանան օգտագործել մեր սահմաններին հասնելու համար։ Պարզ բան եմ ասում, որը բխում է մեր աշխարհագրությունից։ Սա է Հայաստանի ճանապարհը եւ ցանկացած քայլ, որը մեզ առաջ է տանում հենց այս տրամաբանության մեջ, պետք է միմիայն ողջունել եւ ցանկացած հանգամանք, որը խանգարում է այս ճանապարհով ընթանալու, ենթակա է լիկվիդացման։ Լինի այս 5-րդ շարասյուն, 6-րդ պալատ, Մոսկովսկի ցիրկ, այս Բայց օրինաչափ է, որ թույլ չտվեցին օրինակ նույն Ռոբերտ Քոչարյանին անձնական այցով, ինչպես ինքն էր գրել, մեկնել Ռուսաստանի Դաշնություն։ Այստեղ քաղաքական ենթատեքստ կար, պարոն Մեհրաբյան։ Ես ունեմ իմ ենթատեքստը, ավելի շուտ տեքստը։ Ռոբերտ Քոչարյանն իր քաղաքական կյանքի ընթացքում արել է հնարավորը եւ անհնարինը, որպեսզի Հայաստանը որպես պետություն չդառնա։ Իսկ պետություն դառնալու ճանապարհին, որ ճանապարհն էլ որ մենք ընտրենք, այդ ճանապարհի առաջին քայլն այն է, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի բանտ, վերջ։ Մեր ազգային անվտանգության շահերը դա են պահանջում։
որովհետև Ռոբերտ Քոչարյանն ուզում է շարունակել իր քաղաքական կյանքը եւ շարունակել անել այն, ինչ արել է։ Նրան պետք է դա թույլ չտրվի։ Իհարկե մենք հասկանում ենք, ինչ ողբալի վիճակում է մեր դատաիրավական համակարգը եւ դա ձեր սիրելի կառավարության ամենամեծ բաց թողումն է, որը հենց իրենք են խոստովանում, հենց վարչապետն է խոստովանում եւ նաեւ ասում է, որ հերիք եղավ, բոլ եղավ։ Ինքն է ասում, ես չեմ ասում։ Իսկ Սամվել Կարապետյանը, որը օրերս ասաց, որ խաբված է, իրեն խաբել են։ Մեծ մասնակցային Ինչ ա։ ով է խաբել, ինչպես։ Չգիտեմ, իրան հարցրեք, ասեք ով է խաբել։ Ինչու եք խաբված։ Չգիտեմ ով է խաբված, երևի մարդիկ, ում վրա ինքը հույս էր դնում, որ գալի է եւ դառնա իշխանություն։ Եվ չդարձավ իշխանություն։ Ինչու։ Չգիտեմ, ինքը ավելի լավ գիտի, բայց խաբված է, որովհետեւ իր քաղաքական խավոր Պուտինը Հայաստանում լուրջ ծեծ է կերել հայ ժողովուրդը մի հատ էլ բահի կոթով իջել է Պուտինի մեջքին եւ Պուտինը ցավերի մեջ է, դե Սամվել Կարապետյանն էլ խաբված է։ Ահա եւ ոնց որ ասում են, եւ այդտեղ երկնքից ընկավ 3 խնձոր։ Ամեն խնձորը այդ երրագլուխի ամեն մեկի գլխին։ Վերջ։ Բայց ինչու են բոլորը, թե Գագիկ Ծառուկյանը, թե Նարեկ Կարապետյանը, բոլորը փորձեցին սահմանը հատել։ Սա ինչ որ ցուցադրական ակցիա էր, թե նպատակ կար։ Դե հարցեր կան քննարկելու այնտեղ, եւ դա իրենց թույլ չտրվեց եւ ողջունում եմ ես պետության այս քայլը, որովհետեւ գիտեք ինչ, երբ քվեարկությունն ավարտվեց, դրանից ուղիղ 6 ժամ անց գիշերը ժամը 2-ին, երբ հաղթանակ տարած քաղաքացիական պայմանագրի առաջնորդ եւ գործող վարչապետ Նիկոլ Փաշինյանը եկավ շտաբ ազդարարելու հաղթանակը, շնորհավորելու Նաև այնտեղ հավաքված տասնյակներով լրագրողներ, որ սպասում էին իր գալուն, իրենց հարցերին պատասխանելու, ինչ արեց։ Ազդարարեց, շնորհավորեց եւ որ հաստատապես կարող էր եւ չանել, հա, ոնց որ դա մի ուրիշ առիթով, բայց այսպես հաջորդ նախադասությամբ կամ պարբերությամբ ասաց, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի, Սամվել Կարապետյանը պետք է նստի, Գագիկ Ծառուկյանը պետք է նստի բանտ։ Կարող էր դա չանել, կարող էր, բայց արեց, ասաց։ Այսինքն նշաձողը բարձրացրեց հնարավորինս ամենաբարձր մակարդակի, որի վրայով պետք են թեթև ատլետիկայի մեջ ոնց է, չէ՞, թռիչք բարձրություն, որը պետք է հաղթահարես։ Դա չհաղթահարելը դա սպառնալիք կստեղծի Հայաստանի ազգային անվտանգության համար։ Եթե նույնիսկ չասեր այս անձանց հասարակությունից մեկուսացնելը եւ քաղաքականությունից վռնդելը, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության շահերի հետ է առնչվում եւ ես ողջունում եմ հակակոռուպցիոն կոմիտեի այն օրինագիծը, որը բաց հրապարակվել է, որը պետք է ընդունվի։ Մենք ի վերջո պետք է նաեւ սպասենք գնահատականի։ Այսինչ ընտրակաշառքի դեպքեր էին, այսինքն ինքնագլուխ մարդիկ, չգիտեմ որտեղից փողը վերցրել եւ ինքնագլուխ բաժանում էին մեր քաղաքացիներին ի հեճուկս իրենց ազնիվ առաջնորդների, հա, տարբերակ 1 եւ տարբերակ 2, այնինչ հայտնաբերել է, բացահայտել է հակակոռուպցիոն կոմիտեն, բացահայտել է ստրուկտուրիզացված, վերտիկալ ինտեգրված, կաշառատու մի համակարգ,
այդ համակարգի մի ֆրագմենտ կոնկրետ այդ դեպքով։ Իսկ դա նշանակում է մենք գործ ունենք գործունեության հետ, որը բնորոշ է ոչ թե կուսակցությանը, այլ կազմակերպված քրեական խմբավորմանը, հա։ Իսկ ինչ է անում ցանկացած պետություն կազմակերպված հանցավորության հետ։ Ասեմ ինչ է անում։ Այն Միացյալ Նահանգներում, երբ FBI-ը ստեղծվեց, հա, Էդգար Հուվերը եւս իրավաբան էր, հա, ոչ թե այն թթվիկար իրավաբաններից էր, այլ իրավունք, կարգուկանոն իր ողջ փիլիսոփայական ամբողջության մեջ ընկալած եւ նախանձախնդիր ձևով պաշտպանող իրավաբան եւ կրեատիվ ստեղծվեց այդ համակարգը եւ ինչ արեցին սատկացրեցին ուղղակի բարձր իմաստով Չիկագոյի փողոցներում, Նյու Յորքի փողոցներում եւ Ամերիկան մաքրվեց Պարոն Մեհրաբյան, նացիստ էքստրեմիստներից կամ պրոնացիստ բոլշևիկ էքստրեմիստներից եւ կազմակերպված քրեական հանցավորությունից Ալ Կապոնեն էլ գնաց բանդ քանի անգամ բռնեցին, բաց թողեցին, բռնեցին, բաց թողեցին բայց մի բանով էլ չկարողացան նրան արդարացնող փաստաբանները, հա, այդ Չիկագոյի Վարդևանյանները նրան ազատել, դա հարկերի հարցով էր։ Իսկ նա քանի որ վեներական հիվանդությամբ էր հիվանդ, բանտում մեռավ։ Եվ դրանով ավարտվեց այն ամենաագրեսիվ կազմակերպված հանցավորության ժամանակաշրջանը Միացյալ Նահանգներում, որը վերականգնվում էր այդ մեծ դեպրեսիայից հետո, արդեն Ռուզվելտի ժամանակ էր։ Բաներ կան, ես էլ եմ ասում, երբ միջազգային փորձը խիստ ուսանելի է, եւ Հայաստանը ակվարիումի մեջ չի ապրում, երբ որ ասում են մերն ուրիշը, բոլորինն է ուրիշ մի կողմից, բայց մյուս կողմից էլ ըստեյության այնպես ինչպես հիվանդություններն է, հա, մարդիկ այո տարբեր են, այդ ընթացքը ամեն մեկի մոտ լինում է յուրովի, բայց հիվանդությունը հիվանդություն է, հա։ Դու պետք է անես նույն տիպային դիագնոստիկ աշխատանքը, որից հետո պետք է բխի սխեմայով բուժում, պետք է լինի որոշում, դա լինելու է վիրաբուժական թե թերապևտիկ ճանապարհով, ես իմ նախկին կյանքից եմ հիշում, որից հետո հետևողականորեն դա կատարես մոնիթորինգ, հետո ռեաբիլիտացիա։ Սա է ճանապարհը, եւ դնել ալքիմիայով զբաղվել, չգիտեմ, մեռանք ասելով, այս ուժերն ինչ գործ ունեն ընտրարշավում։ Ոնց դեմոկրատիա է։ Հիմա ինչ են ասում, պարոն Ռուբինյանն ասում է, մեր կարծիքով նրանք պետք է չլինեին, բայց դե ԿՀ-ն, այսինքն գցում եք ԿՀ-ի վրա։ Ինչի էլի։ Հա նոր եկակ այդ ֆակտին, որ նրանք պետք է չլինեն, այո պետք է չլինեն։ Պետության թշնամին չի կարող պետության մեջ ունենալ քաղաքական սուբյեկտի կարգավիճակ, հասկանում եք, օրինական։ Երբ եղավ հեղափոխությունը Հայաստանում, որը տապալեց 20-ամյա կրիմինալ դիկտատուրան, այդ կրիմինալ դիկտատուրայի պարագլուխներին դուք տալիս եք լեգալ կարգավիճակ եւ լեգալ հնարավորություն վիճարկելու դուք ճիշտ եք արել թե ոչ հայ ժողովուրդ իսկ մինչև այդ էլ նաեւ որ այսպես են ուռուցքի նման կառուցվածք ձևավորեն եւ սկսեն կաշառքներ բաժանել մի անպատկերացնելի դրույքաչափեր։ Բայց հայտարարում են, որ Թավիշը վերջացել է, նրանց վերջը գալու։ Նորա վերջացել։ Հա, նորա վերջացել։ Լավ։ Սպասենք, բայց ել եմ ասում, եթե այն մուրճը, որը 21 թվին ինչ տեղի ունեցավ այդ մուրճի հետ, որն մի հատ բանցիկ կապվեց եւ դրվեց համակարգչի դեմը։ Չէ՞։ Տեսել եք։ Սխալ բան չեմ ասում։ Չտեսել։ Ահա, տեսել եք։
Այդ մուրճը պետք է մեծացվի, վերածվի այն որ ասում են կվալդ, հա, երկար կոթով, որը պետք է հարվածի միայն մի անգամ ամեն կետին, ինչ ցցված բան կա, օրենքի, տառին եւ ոգուն համապատասխան։ Պարոն Մերհաբյան, եթե վերադառնանք այս Հակառակ դեպքում մենք կարող է ունենանք լրջագույն գոյաբանական մակարդակի սպառնալիքներ մեր ներքին անվտանգության հարցում։ Ես սա ուզում եմ զգուշացնել։ Սա կատակ բան չի։ Էլ եմ ասում, մեր ազգային շահերը, ազգային անվտանգության շահերը պահանջում են, որ նախ եւ առաջ այդ 3 պարագլուխները գնան բանդ։ Որոնք շատ երկար ժամանակով։ Բացի դրանից քաղաքական դաշտը պետք է մաքրվի աղբից։ Դուք ասում եք եռագլուխ չի։ Եռաբերանն է նախ եւ առաջ, այնտեղ գլուխ էլ չկա։ Պուտինի բերաններն են, մեկ։ Երկրորդը փոքրիկ պուտինիկներ են, այնտեղ ասենց ծավծվածող։ Այս վերջի զարգացումները արդեն լյուստրացիա արեցին, թե ով է։ Էլ եմ ասում, Հայաստանում չի կարող լինել նման կուսակցություն, նման օրակարգով։ Հայաստանին պետք են լրացուցիչ կարողություններ, այդ ամենը բացահայտել, նա Գերմանիայում կա սահմանադրության պաշտպանության հատուկ ծառայություն։ Նրանք մոնիթորինգ են անում բոլոր էքստրեմիստական շերտերը հասարակության մեջ լինեն դրանք անհատների ոչ ֆորմալ խմբեր, հասարակական կազմակերպություններ, կուսակցություններ, հետո գալիս են նրանց հետևից։ Հայաստանին այո, այդ կարողությունները պետք է, մենք երկիր ենք, որ անցել ենք տերորի միջով, մենք անցել ենք ագենտուրայի լայնամասշտաբ ցանցերի գործունեության այդ ժամանակահատվածի միջով, մենք անցել ենք մի ժամանակահատվածով, երբ Հայաստանում եղել է կրիմինալ դիկտատուրա, Հայաստանը հաղթահարում է կրիմինալ դիկտատուրան եւ այստեղ պետք են արտակարգ քայլեր, չեն կարող կրիմինալ դիկտատուրան այս կամ այն ձևով հետ բերելու օրակարգով քաղաքական ուժերը լինել հայկական քաղաքականության մեջ, նրանց հետ պետք է վարվել նույն ձևով, ինչ ձևով 45 թվին Գերմանիայում վարվեցին նացիստների հետ, իսկ 91 թվից էլ կոմունիստների հետ, շտազիի հետ, գեստապոյի հետ եւ այլն։ Պետք է արգելել, իսկ ցանկացած կասկած պետք է հետաքննվի, որ դու ինչ-որ առնչություններ ունես կամ նույնիսկ սիմպաթիաներ, դա խոսքի ազատություն չի։ Դա սպառնալիք է պետական անվտանգությանը։ Դա խոսքի ազատություն չի, դա մամուլի ազատություն չի։ Այստեղ ես մի քանի պարբերականների անուն կարող եմ տալ, որոնք պետք է գոյություն չունենան Հայաստանում։ Պետք է փակվեն ուղղակի։ Փակվեն օրենքով, չկա օրենք, գրեք օրենք։ Արդեն 3/5 եք։ Մենակ չասեք, խոսքի ազատությունը դեմոկրատը, հա, եւ Ալեն Սիմոնյանը Բարգավաճ Հայաստանի ներկայացուցչին հարցնում էր, բա դուք հələ ասեք Մարգարիտա Սիմոնյանը ձեզ Սպուտնիկ Արմենիայում ինչքան աշխատավարձ է տալիս։ Ես էլ ասած, իսկ այդ Սպուտնիկ Արմենիան ինչ է մինչև հիմա աշխատում Հայաստանում, որ նա էլ աշխատավարձ տա, որ ինչ որ մարդիկ էլ դրանք ստանան։ Սրանից պետք է խոսանք մենք։ Չի կարող լինել նման բան ուղղակի։ Չհրաշահելով մեր ժամանակը, պարոն Մերհաբյան, ուզում եմ մեկ հարցի էլ անդրադառնանք շատ կարճ։ Պարոն Մերհաբյան, Ռուսաստանի Դաշնությունը վերջին շրջանում օրենքներ էր շրջանառում, որ իրենց քաղաքացիներին դրսում, եթե նրանք հետապնդվեն, կարող են իրենք միջամտել, իրենց զինված ուժերը միջամտել, որպեսզի պաշտպանեն իրենց քաղաքացիներին։ Նախ ինչ եք կարծում, որևէ կերպ դա հնարավոր է, օրինակ Սամվել Կարապետյանի պաշտպանության համար միջամտություն լինի, եւ նաեւ Ռուսաստանի այս քայլերը, որ հապկից դուրս դնել, ԵԱՏՄ-ից դուրս դնել, մենք նախկինում տեսել ենք, որ նման քայլերը կարող են նաեւ հակառակ էֆեկտ ունենալ։ Հիմա կգնան այդ նույն ճանապարհով, երբ կարծես թե ուզում են վնասել Հայաստանին, բայց լինում է նաև հակառակ էֆեկտը, երբ ռուսական քաղաքականությունը պարզ է ինչպես ռուսական կալոշը, նրանք ուրիշ բան չեն կարողանում։ Այո, նրանք գնալու են այդ ճանապարհով։ Ես ձեզ փայտփորիկի օրինակը բերեցի։ Հիմա պետք է բետոն լցնել, որ խփելուց ինքն իր կտուցը ջարդի։ Դուք ասում եք կարող է բերել, ոչ թե կարող է բերել, այլ պարտավոր ենք, որպեսզի բերի հակառակ էֆեկտի, այո։
Դա հիմա մեր ամենօրյա գործն է։ Իմ, ձեր պետական հիմնարկների, հասարակական կազմակերպ բոլոր, ովքեր Հայաստանի Հանրապետությունը համարում են իրենցը եւ զգում են իրենց պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության առաջ, թե դե ֆակտո, թե դե յուրե, թե բարոյական, թե ցանկացած ձևով։ Այո, նրանք պետք է ստանան հակառակ էֆեկտ իրենց ուզածին։ Դա մեկ։ Օրենքների մասով։ Տեսեք, այդ օրենքները ոնց են կիրառել։ Կա կիրառման հետևյալ տարբերակը։ Մեր հարևաններից մեկի դեմ հայտարարում են պատերազմ կամ ստանում են թույլտվություն իրենց տարածքով գալ հասնել մեր երկիր, ներխուժել եւ անել իրենց ուզածը։ Այստեղ ռուսական բազմաբազա կա։ Տարբերակ 1, տարբերակ 2, դա անել օդային դեսանտի միջոցով։ Եվ տարբերակ 3, տեսական։ Դա ձեր ասած ռազմաբազա, սահմանապահներ եւ այլ։ Երեքն էլ իրատեսական չեն, որովհետեւ մեր հարևաններից ոչ մեկը չի տա իր տարածքը կամովին։ Ռուսաստանը ի վիճակի չի լինի մտնի գրավի, որպեսի հասնի մեր տարածք։ Դեսանտային օպերացիայի ունակություն Ռուսաստանը չունի, որովհետև դա էլ պետք է թույլտվություն ստանա մեր հարևաններից մեկից, որ օդային տարածքով գա մտնի, իսկ եթե լկտի աբարել եկավ, ես ողբալի եմ համարում նրանց ճակատագիրը, որ նրանք Հայաստանում փորձեն ինչ-որ ձևով ծավալվել։ Նրանց այն ձորի միջի կաքավի պես կսատկացնեն ուղղակի, նրանք այստեղ կհանդիպեն պողպատի եւ կրակի։ Եվ երրորդը բազան։ Բազան ողորմելի վիճակում է։ Բազայի թե զորակազմը, թե անձնակազմը թույլ չեն տալու նման վճռական խնդիրներ լուծելու։ Եթե այդ բազան ինչ-որ բան փորձի անել, ապա մեր ոստիկանությունը հարցա լրացուցիչ ուժերով թե ոչ, նրանց կձերբակալի եւ նրանք կվերընկնեն իրենց տեղը։ Ինչա մնում անել։ Բազայից, ասենք, մի հատ տրեխի թայ շպրտեն, ասենք, քաղաքի վրա, ոչ մի բան։ Ինչ պետք է անեն ուրիշ։ Մեկ էլ մրթմրթան, մեկ էլ դարդից խմեն, ուրիշ ինչ։ Հա, մեկ էլ Մարիա Զախարովան, ասենք, մի քիչ գինովցած ավել պակաս դուրս տա հերթական անգամ։ Դրանք այդ ամենը այլևս մահացու չեն։ Դա ընդունավոր ատամը քաշած օձը մի հատ, որը միայն մնում է ֆշշացնելը ինչ-որ։ Այսինքն օձ էլ չկա, մի հատ շլանգը ուղղակի։ Շնորհակալ եմ, պարոն Մեհրաբյան։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանն էր, կհանդիպենք։